Հանրային ծառայության մասին օրենքի համաձայն պաշտոնատար անձինք չպետք է իրենց պաշտոնեական պարտականությունների իրականացման հետ կապված նվերներ ընդունեն կամ դրանք հետագայում ընդունելու համաձայնություն հայտնեն։ Նվեր հասկացությունը ենթադրում է ցանկացած գույքային առավելություն, այդ թվում ներված պահանջը, անհատույց կամ ակնհայտ անհամարժեք ցածր գնով պահանջի զիջումը, անհատույց հանձնված կամ ակնհայտ անհամարժեք ցածր գնով վաճառված գույքը, անհատույց կամ անհամարժեք ցածր գնով մատուցված ծառայությունը կամ կատարված աշխատանքը, ինչպես նաև արտոնյալ փոխառությունը, դրամական միջոցները, կրիպտոարժույթը, ուրիշի գույքի անհատույց օգտագործումը կամ այլ գործողություններ, որոնց հետևանքով անձը ստանում է օգուտ կամ առավելություն և որը տրամադրվում է պայմանավորված անձի պաշտոն զբաղեցնելու հանգամանքով։ Պաշտոնատար անձանց թույլատրվում է ընդունել միայն հետևյալ նվերները՝ պետական կամ պաշտոնական այցերի կամ միջոցառումների, ինչպես նաև աշխատանքային այցերի, գործողությունների շրջանակում կամ ժամանակ տրվող նվերները կամ սովորաբար կազմակերպվող հյուրասիրությունը, կրթաթոշակը, դրամաշնորհը կամ նպաստը տրված հրապարակային մրցույթի արդյունքով, օտարերկրյա պետությունների, միջազգային կազմակերպությունների կամ այլ անձանց կողմից տրվող արարողակարգային նվերները։ Օրենքով սահմանված դեպքերում որպես պարգևատրում պետական պարգև կամ խրախուսանքի միջոց տրամադրվող գույքը, այդ թվում վարչապետի կողմից որպես պարգևատրում տրվող զենքը։ Հյուրասիրություն է համարվում այն նվերը, որ առաջարկվել, տրվել կամ ստացվել է պաշտոնական հարաբերություններ սկսելու, դրանք ամրապնդելու կամ զարգացնելու նպատակով, այն ընդգրկում է, բայց չի սահմանափակվում ընդունելության, ժամանցային, սոցիալական կամ սպորտային միջոցառումների հրավերներով և առաջարկներով։ Պաշտոնատար անձանց կողմից 40,000 դրամը գերազանցող արժողությամբ թույլատրելի նվերները նվերը ստանալուց կամ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս ստացված նվերների դեպքում գործողումից վերադառնալուց հետո 10 աշխատանքային օրվա ընթացքում ենթակա են հաշվառման նվերների հաշվառման էլեկտրոնային ռեեստրում։ Մինչև նվերների հաշվառման էլեկտրոնային ռեեստրի գործարկումը, նվերների հաշվառման ձևաթղթերը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով են ներկայացնում հանձնաժողովի կայքում հասանելի էլեկտրոնային տարբերակով։ Ռեեստրեր, բաժնի, նվերներ ենթաբաժնում ստեղծված թղթապանակում ներբեռնում ենք համապատասխան լրացված ձևաթուղթը։ Եթե պաշտոնական, աշխատանքային այցերի կամ միջոցառումների, գործողումների ժամանակ տրվող նվերների, ինչպես նաև արարողակարգային նվերների արժեքը գերազանցում է 60,000 դրամը կամ դրան համարժեք արժույթը, ապա դրանք հանդիսանում են պետական սեփականություն։ Պաշտոնատար անձը պարտավոր է նվերները ստանալուն հաջորդող 10 աշխատանքային օրվա ընթացքում դրանք հանձնել համապատասխան մարմնի գլխավոր քարտուղարին, իսկ վերջինս 5 աշխատանքային օրվա ընթացքում ապահովում է նվերի հանձնումը պետական գույքի կառավարման կոմիտե։ Նվերների արժեքը գնահատվում է նվերը ստացող անձի կողմից օգտվելով ինտերնետային տիրույթում առկա բաց աղբյուրներից կամ նույնանման ապրանքների կամ ծառայությունների գների վերաբերյալ հանրամատչելի տեղեկություններից։ Բաց աղբյուրներից օգտվելիս գնի որոշման համար պետք է համադրել առնվազն 2 նմանատիպ աղբյուր կամ օգտագործել ապրանքի կամ ծառայության համար արժեք սահմանող առաջնային աղբյուրը։ Գների որոշման նպատակով թույլատրվում է օգտվել էլեկտրոնային և առկա առևտրային բոլոր հարթակներից։ Հայաստանի Հանրապետության կամ արտերկրում գործող առևտրի կամ ծառայությունների մատուցման այլ հարթակներ։ Երբ անձը դժվարանում է որոշել նվերի արժեքը, այդ մասին գրավոր կարգով կարող է տեղեկացնել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով աջակցություն ստանալու նպատակով։